Հավաքսանանունից ձայնը տրվում է Խմբակցության ղեկավար Հայկ Կոնջուրյանին։ Լրություն դահլիճում, արգելի գործընկերներ։ Իմ ելույթը բաղկացած կլինի երկու մասից։ Առաջինը ուղղված ընդդիմադիրներին, երկրորդը ուղղված աշակերտներին։ Ուրեմն ընդդիմադիրներին։ Պարոն Մինասյան, դուք այսինքն ուզում եք ասել, որ ես նկատի ունեի, որ Ռոբերտ Քոչյանը դավաճան է։ Ես ամենևին դա չէի ասել համենայն դեպս իմ ելույթում, բայց եթե դուք փաստացի մեղադրում եք Ռոբերտ Քոչյանի դավաճանության մեջ, ես կարծում եմ, որ դուք այլ տեղում բացատրություններ ունեք տալու։ Ես ասեցի եւ նորից եմ ասում հետեւյալը, որ Ռոբերտ Քոչարյանը բանակցել է ընդհանուր պետության կոնցեպտի շուրջ, համաձայն որի Լեռնային Ղարաբաղը պիտի լիներ Ադրբեջանի կազմում, Լեռնային Ղարաբաղի հայերի պետք է տրվեր ադրբեջանական անձնագրեր։ Ռոբերտ Քոչարյանը հայտնի է բոլորիս, նաև Մեղրին Արցախի հետ փոխանակելու հայտնի տխրահրչակ ծրագիրը։ Այսինքն դուք հիմա եկել ուզում եք խմբագրել պատմությունը այն հաշվարկով, որ այստեղ նստած մարդիկ եւ մեզ լսողները ձկան հիշողություն ունեն։ Եթե դուք ձեզ թերագնահատում եք, գոնե մի թերագնահատեք մեր ժողովրդին։ Բոլորին էլ հայտնի է, որ ձեր առաջնորդի եւ Ռոբերտ Քոչյանից հետո Հայաստանը 20 տարի ղեկավարած իշխանությունների խաղադրույքը եղել է հետևյալը. Արցախի հարցը օգտագործել իշխանությունը վերցնելու եւ իշխանությունը պահելու համար։ Հիմա եկել եք այստեղ փոքր ֆեյսով, նենց վստահ տոնով ասում եք, որ այ չէ, մենք ուժեղ բանակցող էինք, մենք գնացինք, բանակցեցինք, մենք էլ բան ենք, հա, այստեղ նստած մոլորված, չգիտեմ որտեղից ենք եկել, չգիտենք ինչա տեղի ունեցել։ Երկրորդը՝ ուղված աշակերտներին, սիրելի աշակերտներ, դուք ակամա հայտնվեցիք այսօր մեր այս բանի իշխանություն, ընդդիմություն, հերթական բանավիճային խրախճանքի հորձանուտում, ես ուզում եմ ձեր պարոն Մանուկյանը ձեզ կոչեր էր անում, թե ինչպիսին լինել եւ ինչպիսին չլինել, ես ձեզ խնդրում եւ կոչ եմ անում, որ դուք լինեք ձեր պետության ազնվաբարո քաղաքացիներ եւ առաջին հերթին չլինեք կաշառակեր, չլինեք գող եւ ավազակ, ինչպես որ եղել են տարիներ ու տասնամյակներ շարունակ այն մարդիկ, ովքեր որ եւ որոնց պատճառով որ Հայաստանի Հանրապետությունը հայտնվել է այս վիճակում։ Խոսվեց Հովիկ Աբրահամյանի մասին, ներողություն, ես հիմա կավարտեմ։ Ուրեմն դատախազությունը պահանջում է ապօրինի ծագմամբ գույքի բռնագազման մասին օրենքով, ուրեմն Հովիկ Աբրահամյանը, հարգելի աշակերտներ, Հայաստանի վարչապետն է եղել, ազգային ժողովի նախագահն է եղել եւ ստացել է պետական աշխատավարձ։ Ուրեմն պահանջում է նրանից բռնագանձել 59 անշարժ գույք, էլի բաներ կան, չասեմ, եւ 21 միլիարդ դրամի չհիմնավորված հաշվի մնացորդ։ Դրանք բաներ են, թվեր են, որոնք որ այսօր ձեզ շատ բան չեն ասի, երեխեք ջան, բայց այդ գումարով ձեր համար եւ մյուս աշակերտների համար կարելի էր հարյուրավոր դպրոցներ կառուցել, հազարավոր լաբորատորիաներ կառուցել, այնպես անել, որ Հայաստանում կրթությունը լինի ամենաժամանակակիցը, ժամանակակից 21-րդ դարին համապատասխան։ Այնպես որ առաջինը, որ դուք կարող եք անել, լինելն է Հայաստանի Հանրապետության ազնվաբարո քաղաքացիներ։ Իսկ դուք, հարգելի գործընկերներ, որ մեջբերում եք այստեղ ձեր իշխանությանը Ռոբերտ Քոչյանին եւ մյուսներին, հա իհարկե, այս թվերը լսելուց հետո բան չէ, տպարությունա, որ ինչպիսի հիանալի իշխանություն են ելել։ Մի վճիտ անձնավորություն Ռոբերտ Քոչարյանը կամ Հովիկ Աբրահամյանը կամ մյուսները։ Շնորհակալություն։